Քեսաբահայերի անվտանգությունը արդեն ապահովված է։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը տեղեկացրեց Քեսաբի հարցերով աշխատանքային խմբի անդամ Արևելագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Նա չի բացառում, որ Իրաքում իսլամիստների ակտիվացումը կարող է Արևելքում նոր վտանգավոր իրադրություն ստեղծել, բայց ներկա պահին Քեսաբում վիճակը կայուն է եւ անվտանգ։ Մի մասը անցել է սահմանը եւ Ղազախստանի դեպի Թուրքիայում եւ ամերոպե կարող է Թուրքիայից նոր հարձակում բայց անվտանգությունը ապահովել է այն առումով որ սիրիական բանակին հաջողվել է փակել ներկայությամբ սահմանը Թուրքիայի այլևս անպաշտպան չէ սահմանը